Պարոն Խաչատրյան, 44-օրյա պատերազմից անցել է ուղիղ 5 տարի։ Ինչ պատկեր ունենք այսօր, առավել ևս, որ պետական մակարդակով դեռևս հայտնի չեն ստույգ եւ զոհերի եւ վիրավորների թիվը։ Կարծում եմ իշխանություններին հայտնի է թե զոհերի թիվը, թե վիրավորների թիվը։ Ուղղակի այս իշխանությունները գիտակցաբար, կրկնում եմ, գիտակցաբար չեն հրապարակում անունները զոհերին, ապահումանիզացնելով, այսինքն եթե անունները տալիս ես, հասկանում ես, զոհվել է այս ինչ տղան, այս ինչ աղջիկը, այս ինչ երիտասարդը, ընտանիքի հայրը, որ անունները չեն տալի, զոհը դառնում է աբստրակտ, թիվը այդքան չի ցավացնում, ինչքան անունը, եւ այս իշխանությունները ամեն ինչ անում են մոռացության տալու համար այն ցավը, որը մենք ունենք, այն վիշտը, որը մենք ունենք, ավելին ասեն, փորձում են ասեն, դե ինչ ա եղել, որ նույն Փաշինյանի քաղաքականությունը Բամեշուշին պետք է դժգույն դժբախտ մի բան էր, եւ փոխանակ զոհերի հիշատակը հարգելու, փոխանակ զոհերի առաջ գլուխ խոնարհելու եւ ներողություն խնդրելու անկեղծորեն, ոչ թե ես պատասխանատու եմ, բայց մեղավոր չեն, իրանք փորձում են այս ամեն ինչը ոչ միայն մոռացության մատնել, այլև որպես հաղթանակ ներկայացնել։ Չէ, Փաշինյան ինչ ասում ենք, ոչ թե Արցախը կորցրեցինք, այլ Հայաստանը կտանք, այսինքն զոհերը անուն ոչինչի էին, ինչպես իրանք էին ասում, դա է իրանց ամբողջ քաղաքականությունը։ Այսօր մենք ունենք սեպտեմբերից սկսած պարտությունների շարքի շարունակություն, արդեն Հայաստանի տարածքային ամբողջականությունն է դարձել խնդրի առարկան, Հայաստանի ինքնիշխանությունն է դարձել խնդրի առարկան, մեկտեղ մենք ունենք արցախցի փախստականներ, որոնց սոցիալ-հոգեբանական խնդիրները չեն լուծվել, ավելին ասեմ, այս իշխանություններն ամեն ինչ անում են, որ արցախցիները ոչ միայն չկարողանան վերադառնալ հայրենիք, Արցախի հանրապետություն, այլև լքեն Հայաստանի հանրապետությունը, ցրվեն աշխարհով մեկ, որպեսզի շատ ավելի դժվար լինի ապահովել նրանց վերադարձի իրավունքը եւ ինքնորոշման իրավունքի իրացումը։